Մամուլում հրապարակվել էր Հայաստանի Հանրապետության բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի մի խումբ աշխատակիցների բացնամակը ուղղված Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որտեղ նրանք իրենց դժգոհությունն էին հայտնում տեսչական մարմնի ղեկավար Վիգեն Ավետիսյանի գործունեությունից, նշելով, թե իբր վերջինս անհարգալի պահվածք է դրսևորում աշխատակիցների նկատմամբ։ Նամակի հետքերով New Armenia AM-ը որոշեց շրջայց կազմակերպել տեսչական մարմնի գրասենյակում տեղում ծանոթանալ իրավիճակին։ Արձագանքելով մեղադրանքներին, թե տեսչական մարմնի ղեկավարի հետ աշխատակիցները չեն կարողանում կապ հաստատել կամ քննարկել տարբեր հարցեր, Վիգեն Ավետիսյանը պարզաբանում է. Կարող է լինի նման դեպքեր, բայց դա ինչի է կապված, որ նախորոգի մեջ չեն համաձայնեցնում գալու հետ կապված։ Գալիս են, ասում են այստեղ, կարող է ես այստեղ չեմ, կարող է ես զբաղված եմ։ Նման դեպքեր շատ հնարավոր է, որ լինի։ Այո, երբ որ նախորոգ պայմանավորվածություն լինում է, մենք ընդունում ենք։ Հիմնարկի ներսում տիրող իրավիճակին է անդրադառնում տեսչական մարմնում երկար տարիների աշխատանքային փորձ ունեցող ավագ տեսուչ Արսեն Խաչատրյանը։ Ուրեմն, ինչ վերաբերում է աշխատանքի ընթացքում նման դերասած խոչընդոտներ եւ կապված ղեկավարության հետ, կոնկրետ իմ պահով նման ես խնդրի չեմ հանդիպել, ավելին ասեմ, բարձրացված խնդիրները եղել են, ընդունվել է ղեկավարության կողմից շատ նորմալ, հարցադրումը եղել աստուգումների հետ կապված, ընդունվել է, լսվել է, ընթացքը տրվել։ Արդյոք խնդիրը 5 կամ նոր աշխատակիցների մեջ է։ Հարցադրում, որ դուք ասում եք, խոչընդոտներ, նորեր, հներ, նմանատիպ խնդիր չկա, իմ կողմից չեմ ես դա ֆիքսել։ Նույն կարծիքին է նաև ավագ պետական տեսուչ Արմեն Արաբյանը, նա պնդում է, որ իրականությունը չի համապատասխանում այն տեղեկությունը, թե ծառայողական մեքենաներով իրենց ծառայողական լիազորություններից բխող գործունեություն իրականացնելու համար տեղաշարժվելու հարցում համապատասխան վարելիք ստանալու հետ կապված խնդիրներ կան։ Կարգավորվել է նաև պարգևավճարների խնդիրը։ Վերջին մի քանի ամիսների ընթացքում ամեն ամիս էլ ստացել են ու տարբեր չափերով։ Հիմա կարգավորվեց մինչև 30%, որ չթաքցնեմ, երևի ամենի շատ ես եմ ստացել 25-27-30%, ու ես էլ ոչ թե նոր աշխատող եմ, պարոն Ավետիսյանի կողմից եմ նշանակված, ես 93 տվից եմ աշխատում բնապահպանության նախարարության համակարգում, 7 տվից էլ ես բաժնում եմ աշխատում, ավագ պետական տեսուչ։ Բաքում կայանված էին 2 Նիվա մակնիշի ավտոմեքենաներ, որոնք նախկինում սպասարկել էին տեսչական մարմինների ղեկավարի տեղակալներին, իսկ այժմ սպասարկում են հիմնարկի տարբեր աշխատակիցների ըստ անհրաժեշտության։ Մեր ուշադրությունից չվրիպեց նաև այն, որ շենքը նոր է վերանորոգվել։ Նախկինում քաղաքի տարբեր մասերում գտնվող մասնաշենքերում տեղակայված բաժինները Վիգեն Ավետիսյանի ղեկավարման շրջանում կենտրոնացվել է Կորյունի 15 հասցեում գտնվող մեկ ընդարձակ շենքում, ինչը աշխատակիցների խոսքով էապես դյուրացրել է հիմնարկի ներսում հաղորդակցությունը և բարձրացրել աշխատ Բանկի արդյունավետությունը։ Հիմնարկը նոր գույք է ձեռք բերել, որը մեր նկարահանումների պահին դեռևս ամբողջությամբ տեղադրված ու տեղաբաշխված չէր։ Որոշ աշխատակիցների աշխատանքից ապօրինաբար ազատելու մեղադրանքը պարոն Ավետիսյանը համարում է խիստ չափազանցված, քանի որ աշխատանքից ազատվել են ընդամենը մի քանի աշխատակիցներ, այն էլ իրենց դիմումի համաձայն։ Տեսչական մարմնի ղեկավարն աշխատանքի կազմակերպման ու ղեկավարման հանդեպ իր մոտեցումներն ունի։ Ես, երբ որ առաջի օրը նշանակվեցի, դրանից հետո խորհրդակցություններ եմ անցկացրել եւ տարածքային ստորաբաժանումների եւ կառուցվածքային ստորաբաժանումների ղեկավարների հետ, եւ հստակ իմ խնդիրը եղելա, որ մենք աշխատելու ենք բաց, թափանցիկ եւ օրենքի շրջանակներում։ Աշխատողը աշխատելու է, իսկ չաշխատողը չի աշխատելու, այո, եւ այսօր նորից կրկնում եմ, որ ով լավ աշխատեց, աշխատելու է, ով չի աշխատի ու չի աշխատում, լինելու է համապատասխան որոշում։ Ու նայեք, ես կաշկանդված չեմ, որ թերթերում բազմիցս գրում են կամ ինչ հրապարակումներ ա լինում, միանշանակ ես եկել եմ աշխատելու համար։ Պարոն Ավետիսյանը կտրականապես հերքեց նաև այն մեղադրանքները, թե ստորաբաժանումների կողմից ստուգում իրականացնելու համար ներկայացված ոչ բոլոր զեկուցագրերին է ընթացք տրվում, չեն ստուգվում այն սուբյեկտները, որոնց հետ նախկին գործունեության ընթացքում ինքը կապ է ունեցել։ Փոխարենը նա մատնացույց արեց ապօրինի ընդերք օգտագործման բացահայտման բազմաթիվ օրինակներ, որոնք բացահայտելու համար իրենք դիմում են ոչ ստանդարտ եղանակների, օրինակ աշխատավայրից դուրս է գալիս մեկ մեքենա, բայց տեսուչը շատ դեպքերում նաև ինքը ճանապարհը շարունակում են մեկ այլ մեքենայով հետքերը կորցնելու համար, քանի որ վստահ է հիմնարկի ներսից ապօրինի գործող տնտեսվարողներին տեղեկություններ փոխանցող կա։ Միանշանակ նման դեպքեր ունեմ ես արձանագրած, եւ Արմավիրի մարզում ունենք արձանագրված ապօրինի ներք օգտագործման դեպք, եւ Գեղարքունիքում ունենք արձանագրված, ու ես չեմ հավատում, որ
տեսուչը կամ ինչ-որ մեկը տեղյակ չի լինում նման գործընթացներից։ Պարոն Ավետիսյանը հիշեց նաև մի շարք դեպքեր, երբ հանքարդյունաբերության ոլորտի ապօրինությունները բացահայտվել են իր կամ տեսուչների անակնկալ այցերի շնորհիվ։ Ապօրինին դեր կօգտագործման դեպք է բացահայտված։ Այս դեպքով մենք գործերը ուղարկել ենք իրավապահ մարմիններին։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնում խոստացան գործի առնչությամբ նորություններ ունենալու դեպքում մեզ տեղյակ պահել։